Հեղափոխությունից հետո անընդհատ խոսում է ոլորտում կոռուպցիայի մասին, այդ սոցիալական աշխատողների վարկանիշը մենք կառավարության կողմից հավասարեցվեց զրոյի, բայց կարծես թե կոնկրետ այդպես դեպքեր չեղան, որ բացահայտվել են կոռուպցիոն դեպքեր եւ այլն եւ այլն, ու հիմա մենք ունենք քաղաքացիներ, այդտեղ աշխատող մարդիկ փաստորեն, ովքեր չգնահատված լինելով ամեն օր առնչվում են ամենածանը սոցիալական խմբի ժողովրդի հետ, մարդկանց հետ, ու միգուցե այդ վիճակում իրենք նաև չկարողանան պատշաճ վերաբերվել են քաղաքացիներին, ովքեր դիմում են իրենց։ Այս ոլորտում ինչ են կանում ընդհանրապես, այս օրերին հաշվի առնելով, որ գործազրկությունը շատացել է, ես կարծում եմ ավելի մեծ հոսք է սպասվում նաև ՍՏԲ կառույցներ, ինչ որ բաներ նախատեսում ենք այդ ամբողջ հոսքը կառավարելու համար, նաև այս պարագայում տնային այցելություններ կան, որ պիտի արվեն քաղաքացիների վիճակները գնահատելու, դա ինչպես ենք պատկերացնում, ընդհանրապես հնարավոր լինելու է անել թե ոչ, հաշվի առնելով նաև որ քաղաքային տրանսպորտը չի գործում, ինչ որ փոխհատուցում է աշխատողներին տրամադրվելու է թե ոչ։ Մյուս կողմից նաև դուք բազմաթիվ հարցերի պատասխանելիս անդադ նշում եք, որ դա մեր նախարարության ենթակայության ոլորտներում չեն։ Դա ինչ-որ տվյալների բազաների պակասությունից ենք անընդհատ խոսում։ Հիմա արդեն պլանավորվում են ինչ-որ քայլեր այդ ամենը շտկելու համար, որովհետև ունենք նախարարություն, ունենք նախարար, որից հասարակությունը, հանրությունը սպասում է կոնկրետ բաներ, բայց պարզվում է, որ նախարարությունը այդ ամեն ինչի հետ այդքան էլ կապ չունի։ Ասեմ, որ ինչ վերաբերում է սոցիալական աշխատողներին, այս մասով մենք կարծում ենք, որ նման հայտարարություններ չեն կարել կոռուպցիայի իմաստով, խոսքը, այո, նպաստի համակարգում, այսինքն նպաստի նշանակումների մասին է, իրենց շարքում կարող են լինել սոցաշխատողներ, բայց դա միայն այս մասնագետներին վերագրելը ճիշտ չի, եւ մենք այդպես չենք էլ արել։ Այո, այս մասնագետներին վերագնահատելու եւ նրանց հեղինակությունը բարձրացնելու շատ լուրջ խնդիր ունենք եւ պետք է անենք։ Ասեմ, որ մեր ուսումնասիրություններով դեպք վարողների 86%-ը մասնագիտությամբ սոցիալական աշխատողներ չեն, ցավոք։ Ինչը անտրամաբանական է մեզ համար, որովհետեւ մենք ոլորտում ունենք նախ համալսարաններ, որոնք կրթում են սոցաշխատողների, այսինքն մասնագիտական ռեսուրսը ունենք, եւ մենք մտածում ենք, որ դա միտումնավոր չի արվել այդ ինստիտուտի զարգացումը, որովհետև մենք խնդիր չենք դրել մեր առջև նախկինում հասցեականությունը ապահովելու համար, եւ հիմա մենք փորձում ենք շտկել խնդիրները։ Ասեմ, ինչ է արվել այս ուղղությամբ, մենք 20 թվականի բյուջեի մարդեն նախատեսել ենք, որ նախ այս մասնագետները տուն այցի համար կունենան հնարավորություն ֆինանսական, ինչը նախկինում չի եղել։ Բնականաբար դա չէր կարող ապահովել, որ մարդը գնար տունայցեր աներ եւ հասցեականությունը բարձրացեր։ Մարդիկ չեն ունեցել տեխնիկական հնարավորություններ։ Մենք վերջերս սկսել ենք ուրեմն տեխնիկական հնարավորություն տրամադրել աշխատակիցներին, որպեսզի իրենք iPad-ների միջոցով տեղում իրականացնեն գնահատումը։ Վերջին 1 ամսվա ընթացքում բավականին մեծ աշխատանք է իրականացվել բոլոր ոլորտներում, եւ հիմա մենք նաեւ բարեփոխում ենք, այսինքն թվայնացման ամբողջ ռազմավարությունը դրան պետք է նպաստի, բայց անկախ դրանից, թե ինչպիսի ուրեմն գործընթացներ կլինեն, մենք մեր տեղեկատվական բազաները, նաև արդեն ստացած տեղեկատվական բազաների վրա պետք է վերանայենք, ունենանք ամբողջական համակարգ եւ արդեն սոցիալական ծրագրերին համապատասխան նաեւ կարողանանք թվային լուծումներ տալ եւ լուծումներ առաջարկել։ Սա մեր համար օրակարգում է այս տարի, եւ նաեւ մենք այդ բարեփոխումը իրականացնելու ենք արդեն մեզ հայտնի խնդիրները լուծելու միջոցով։ Երբ հայտարարվում է, որ նպաստների համակարգում եղել են կոռուպցիոն դրսևորումներ, քաղաքացին առաջին հերթին շփվում է սոցիալական աշխատողի հետ եւ նրան է դիտարկում որպես այդ կոռուպցիոներ։ Ու հաճախ եղել են դեպքեր, ինձ դիմել են մի քանի նման աշխատողներ, որ քաղաքացին իրենց սպառնացել է, որ տվեք ինձ նպաստ, թե չէ ես կզանգեմ ԱԱՑ-ը, կփողոքեմ, որ ինձ կաշարքեք պահանջել։ Այն պարագայում, երբ այդ սահմանված բալային համակարգով քաղաքացուն ուղակի չի հասնում նպաստը։ Այսինքն, այստեղ մենք կարևոր խնդիր ունենք քաղաքացու այդ աշխատող պետական ծառայողի արժեքը պահելու ու չարժե զրկելու այդ աշխատանքը։